Նամակում հարգելի ծնողներ կան եւ 20 թվականի պատերազմից անհետ կորածների խնդրանք դիմում եւ Պայթյունից անհետ կորածների ծնողների կողմից խնդրանք դիմում եւ այս նկարագրությունը ամբողջությամբ չկարդամ ես, պարզապես ուզում եմ ասեմ, որ մենք մեկ անգամ եւս երբ եկել ենք այստեղ հիմա նորից դիմում եմ տիկին Ֆրանսուազ Ժակոբին եւ հորդորում եմ, պահանջում եմ, խնդրում եմ, որպեսզի քաղաքական շահը որևէ պարագայում վեր չդասեն հումանիտար շահից։ Եթե այս կառույցը պիտի քաղաքական շահը վեր դասի, ուրեմն այս կառույցը Հայաստանում անելիք չունի։ Մենք դիմել ենք մի շարք հարցեր տիկին Ֆրանսուազ Ժակոբի հետ քննարկել ենք, մի շարք հարցերի պարզաբանումներ ես լսել եմ, բայց հարցեր, որոնք այս օրերին առաջացել են այս ընթացքում ինձ մոտ, ես ուզում եմ դրանք միայն հարցերը կարդամ եւ նամակը կխնդրեմ հետո անհետ կորածների ծնողների համար այստեղ հարազատների տեղ եմ բաց թողել, անուն ազգանուններով լրացնենք, նամակը հանձնենք, ես հրատապ հանդիպում եմ պահանջել, մենք հրատապ կարգով ակնկալում եմ, որ հանձնակատարը կանսա մեր հորդորին եւ հրատապ հանդիպում մեզ հետ կկազմակերպի։ Քանի որ մենք պահանջել ենք մի քանի քայլեր իրականացնել ՄԱԿ գրասենյակը Հայաստանում, ինչպես նաև մեր հորդորը փոխանցել ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեային, ուստի մենք հիմա եկել ենք հետևյալ հարցերով։ Ինչ կոնկրետ քայլեր են ձեռնարկվել անհետ կորածների ճակատագրի պարզման ուղղությամբ։ Հարցեր, որոնք մենք քննարկել ենք իրենց հետ եւ հիմա եկել ենք այդ հարցերի պատասխանը ստանալու։ Ինչու մինչև հիմա այդ քայլերը տեսանելի չեն ինձ համար, այս ծնողների համար։ Ինչ լրացուցիչ գործողություններ է նախատեսում ՄԱԿ-ը միջազգային պարտավորությունները կատարելու եւ ապահովելու համար։ Եվ այստեղ խոսում է նաեւ խաղաղության գործընթացի մասին, մենք վստահ ենք, որ եթե այս միջազգային կառույցները, ԵՄ գրասենյակը, ՄԱԿ-ը, մարդու իրավունքների միջազգային կառույցները չգործեն, այդ խաղաղությունը առանց հումանիտար հարցի լուծման չի կարող որևէ դեր ունենալ։ Դա միֆ է, դա անհնարին է ուղղակի։ Հիմա մենք ուզում ենք կոնկրետ քայլերը, որը մեզ խոստացել էր տիկինը, խոստացել էր, որ հաջորդ մեր հանդիպմանը կասի, այդ թվում եւ կզեկուցի պարոն Գուտերեշին, նաեւ ասեմ, որ երբ որ ես հանդիպում էի, այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը մասնակցում էր ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի համաժողովին։ Տիկին Ժակոբը ինձ ասաց, որ ինքը կզեկուցի Գուտերեշին, որ եթե Նիկոլ Փաշինյանը անգամ չուզենա խոսել անհետ կորածների հարցով, ինքը այդ հարցը բարձրացնի եւ իրենք քննարկեն մեր անհետ կորածների հարցը, խոսքը Գուտերեշի մասին է։ Ես հիմա ուզում եմ այս հարցերի պատասխանը ստանալ ՄԱԿ-ի հանձնակատարից եւ իրենից պահանջում, խնդրում, հորդորում ենք ծնողների հետ մեկտեղ հրատապ հանդիպում կազմակերպել։ Այսօր չի լինի, վստահ եմ, որովհետև պետք է նամակի բովանդակությանը ծանոթանան։ Ես կարծում եմ մինչև տարեվերջ մենք այդ հանդիպումը կունենանք ՄԱԿ-ի գրասենյակում եւ խոստանում եմ դուք տեղյակ կլինեք, թե ինչ է արվել այս ժամանակահատվածում, որովհետև մենք մի բան ենք արձանագրում, երբ որ մենք խնդրի հետևից չենք գնում, բոլոր խնդիրները մնում են դարակներում։ Մենք հանդիպել ենք, կոնկրետ հարցեր քննարկել ենք, հիմա եկել ենք այդ հարցերի լուծման ու պատասխանների հետևից։ Շնորհակալ եմ ձեզ, հարգելի ծնողներ, եկեք, ովքեր ցանկանում են, եկեք ստորագրեք այս նամակի տակ, հարգելի ծնողներ, եկեք առաջանանք, նամակը հանձնելուց առաջ, եթե ովքեր ցանկանում են, կարող են ստորագրել եւ մենք նամակը հանձնենք հանձնակատարին։
կորածների ծնողների համայնական ճակատ շարժման անդամները եւ իմ անունով է նամակը եւ եթե դուք գրիչ ունեք անհետ կորածների ծնողները ուզում են նաեւ իրենք ստորագրել նամակի տակ թող ստորագրել հետո նամակը տվեք շնորհակալություն ձեզ անհետ կորածների հարազատներ, ովքեր կուզենան նամակի տակ ստորագրեն եւ հետո եկեք չէ, ովքեր ուզում են թող գան չէ, գուցե ասենք մենք այն ժամանակ ասենք մի ծնող կուզենար կամ ուզենար դրա համար այսպես թափանցիկ հիմա ովքեր հա, ստորագրեք դուրս եկեք, որպեսզի մենք նամակը հանձնենք մի ծնող կար արտաշիրում էր պահանջում, ուզում էր միանար նամակին, այստեղ է։ Հա, այստեղ է։ Կասեք, խնդրեմ մոտենա։ Կան այլ միացողներ նամակին։ Այս կողմով եք, եկի ես։ Այստեղ անցած եք։ Ահա, դասերից եմ Հա, այ դուք եկեք։ Դուք եք ուզում, չէ՞։ Ոչինչ, Տաթևիջա, մենք իրար հետ կապի մեջ կլինենք, շնորհակալ եմ ձեզ։ Ես չեմ կարծում, որովհետև գոնե մի 3 օր պետք է, որ նամակի բովանդակությանը ծանոթանա հանձնակատարը, հետո ես վստահ եմ, որ կլինի այդ հանդիպումը շուտով, ես նորից լրատվամիջոցներին տեղյակ կպահեմ, որ բարև ձեզ, մենք նամակ ենք պատրաստել համայնքական ճակատշարժման անունից, ես ճակատշարժման անդամ եւ անհետ կորածների ծնողների անունից ակնկալում ենք հրապարակ հանդիպում, Բայչունից անհետ կորածներն են այստեղ հիմնականում 23 թվականի եւ մենք ակնկալում ենք եղել է հանդիպում մեկ անգամ շնորհակալ ենք, այս անգամ մեզ այս հանդիպումը քիչ ավելի հրատապ է հարկավոր, թեպետ մենք նամակում գրել ենք կա իմ հեռախոսահամարը եւ էլեկտրոնային մեյլը, սպասենք պատասխանը։